տան ձևը վերջը փոխեցինք, ուրեմն այս սենյակը, եթե հիշում եք, ստեղ մահճակալը փոքր էր, հակառակ պատին էր, այս խորշի մեջ տեղափոխել ենք այս մյուս պատին, ստեղ զգեստապահարան ա, կուպե տարբերակը, այստեղ դե կուպե չի կարա լինի, ստեղ բանը դրան շարժվելու համար տեղ չկա, ստեղ սովորական զգեստապահարան ա, մեջտեղն էլ բանա, գրապահարան ա, ինչ ա, սուվենիրի տեղ ա էլի ինքը շատ չի բանը։ Անցանք հաջորդ սենյակը, էսի հյուրասենյակն ա, իրա սիրուն բաներով, մոդուլային դիվաններ, դիվան բազկաթոռով, հետև էս խորշի մեջ ուրեմն սերվանտն ա, բան, ստեղ դուռ էլ ունի սա, բայց դե հազարից մեկ բացելուց էս ներքևից կօգտվեն էլի, կամ պուֆի էս բազմոցներից մեկը քաշեն էս կողմ, էն կողմ, դռնից կօգտվեն էլի այդ ձև։ Բանը, հետո միջանցքում մի հատ մեծոտ պահարան ա դե դրած, որտեղ ստե 4 մետր երկարություն ունի, ճիշտ ասած դռնից որ գալիս եք, համար ստե 2 մետր, համարյա 2 մետրանոց բան ա, զգեստապահարան ա, դες 4 հատ դարակ ա, էսի կոշիկի տեղ ա, էս փոքրը համ վրեն նստեն, համ էլ կոշիկ բան անեն, էս սևն էլ հայելին ա, 90-ի վրա է էլի լայնքը, լավ մեծ ա։ Այս կողմն է կախովի։ Սանհանգույցն ա, էս մի պատին ա սանհանգույցը։ Անցնում ենք, էսի խոհանոցն ա, էլի էս, ուրեմն ստեղ լայն դարակ եմ դրել, ունի սա ընդամենը 4 դարակ, 3 հատը ստեղ ա, մի հատ էս բանի տակն ա, դուխովկի տակն ա, ամեն ինչը նորաոճ, այստեղ բանը, այն պրոֆիլներով, բաներով, լույսերով, в общем, էսի մի քիչ ձևափոխել եմ, որ մի քիչ էժան լինի, ստեղի կարնիզը հիմա հանել եմ, բայց կա էլի, լինելու է։ Հաջորդը, մեկ էլ էս սառնարանը սրանից չի լինելու, սովորական սառնարան ա լինելու, բայց էս խորշի մեջ մտնում ա։ Այստեղ գալիս ա TV-ն, էս հատվածը դռնակ ունի, պրոստը հիմա բացած տեսեք ինչ ձև ա էլի։ Էս էլ բանն ա, մեծ սենյակն ա, մեծ սենյակի մահճակալը, իրա մեծ զգեստապահարանով, ստեղ էս մի պատը դատարկ եմ թողել, առանց թե TV դնենք, առանց չդնեն, ամեն դեպքում էդի հիմա հələ այդքան կարևոր չի։ Այս բալկոնն էլ, չգիտեմ, հələ ոչ մի բան չենք որոշել։ Եթե մի բան որոշեն, բալկոնում էլ կարելի է մի բան անել։ Վերջ երևի։ Շատ չենք ծանրաբեռնում էլի, թեթև պրակտիկ զգեստապահարաններն ա շատ ու կարծում եմ լավ ա էլի, հերիք ա բոլորին։